Neymar Elvir. Im sireli. Թե հոգնելես, էլ մի մնա, թե գերում են քեզ աշխարհի հեռուները, այնտեղ գնա, թե դաշտերին ես կարոտել, էլ մի փակվիր դու իմ հովտում, թե լեռներն են հեռվից դյութել, մի թախծիր ես ստորոտում, թե աչքեր կան աչքերիդ մեջ, էլ ինձ նայել զուր մի ջանա, գնա, ու թե սերդ է անշեջ, դու ետ կգաս, չես մորանա. Գիտե արդեն իմ լուր հոգին, նրա համար է աշխարում վանդակը միշտ վանում թրջնին, որ դռները փակ են պահում.